Ես օրինակ ամուսնուս շատ եմ սիրում, որովհետև համբերատար է, հոգատար է եւ աշխատասեր է։ Համբերատար չլինեի, կարայի ես ուսուցիչ աշխատել։ Հա, ինքն էլ իմ կյանքն է, ես առանց իրա չեմ կարա։ Ես բուժքույր եմ, առաջներում դպրոցներում սկրինինգներ մենք չէինք անում։ Իսկ հիմա դպրոցներում, մանկապարտեզներում մենք սկրինինգներ ենք անում առողջապահական։ Այս բոլորը COAF-ի ներդրումն ա եղել ու COAF-ի միջոցով ենք մենք սովորել։ Այսինքն իրանք են մեզ գալիս են, դասավանդում են, սովորացնում են, ասում են։ Նենց չի, որ ասենք դպրոցը կարա այդ հմտությունները, կարողությունները երեխին ապահովի, ինչքան որ ասենք COAF-ի արդյունքը, հա, ուսուցման պրոցեսը ես տանում եմ, ճիշտ է, բայց դա դե բավարար չէ էլի, բնականաբար։ Անկեղծ ասած, դասերին էլ եմ հետաքրքրվում, էլի, ասում եմ, այսօր որ գնացիք, ինչ արեցիք, սովորեցիք, նոր բան։ Դա շատ մեծ բան է, էլի, համայնքի համար։ Ու բացի այդ, զարգացում կա երեխեքի մեջ, երևում է, շփման մեջ իրանք շատ ազատ են դարձել։ Այս բոլոր միջոցառումները, այս դպրոցները, այս ամեն ինչը որ կա, արդեն քաղաքից հոսք կա դեպի գյուղ։ Այս սա փրկությունն է։